կամաց, կամաց գնանք Ֆուրշետի մոտ արդեն։ Գնանք։ Չկա ուտելու, Լուսինա, տեն զեյթունովից տա, ասա։ Քրոջս աղջիկն է։ Այդ ֆուրշետներով իրանք են զբաղվում։ Չէ, չէ, Վայ, ինչ կամաց է, վայ։ Աղջի Նարինեի հարսը ոնց է չաղացե, դբռ դբռ, լղը լղը քայլելով։ Էս Մարաշի, վայ, հələ մի րոպե դնեմ ստեղ էլի էսի։ Ժողովուրդ ջան, եկեք, օգտվեք, ով ինչ ա ուզում, եկեք, բան արեք։ Սերոբ ջան, ցավը տանեմ, մի հատ բան ասեմ, ուրեմն կյանքը շատ կարճ ա, մեծերին միշտ լսող եղի, որովհետև առավոտյան արթնանալը շատ լավ բան ա, բայց եթե դա ուրիշն ա։ Ապրես, նա լավ ասի։ Մեռնում եմ, շատ համով են սարքում, այն որ իդեալական ենք, միշտ օգտվում ենք, քեզ ասեմ։ Քավոր ջան, կներես շաքարով, խոսքդ կտրեմ, մի հատ է բան ասեմ, Սերոբ ջան, մարդը դժգոհում ա, որ վարդը փուշ ունի, բայց կարելի է ուրախանալ, որ փուշը վարդ ունի։ Դե լավ, երևի շարժվենք, հա, կամաց, կամաց, հա, դե գնացինք, հա։